Մենք շարունակում ենք մեր ծրագիրը եւս մեկ անգամ ուրախ տրամադրությունը շարժվում ենք առաջ ուրախ տրամադրությամբ, այս պահին ավելի ուրախ ենք, որովհետեւ մեր տաղավարում կոնկրետ է շատ ուրախ եմ, որովհետեւ գեղեցկուհիներն ավելացան։ Եվ ասեմ, որ մենք խոսելու ենք մի շատ հետաքրքիր նյութի մասին, որը կհետաքրքրի հեռուստադիտողներին, որովհետեւ ինչպես ասում ենք, ուզում ենք առողջ լինել, պիտի նաեւ կարողանանք սնվել առողջ։ Հատկապես թեման հետաքրքիր սպառողներին, որովհետեւ մենք հյուր ունենք, այս պահին մեր հյուրերն են Հայաստանի Հանրապետության Գյուղատնտեսության Նախարարության Սննդամթերքի Անվտանգության Պետական Ծառայության Հանրապետական Անասնաբուժասանիտարական և Բուսասանիտարական Լաբորատոր Ծառայությունների Կենտրոն ՊՈԱԿ-ի որակի մենեջեր Ծովին Արադամյան և ընդհանուր բաժնի պետ Նազելի Ասատրյան։ Ես ինչ դժվար բան է։ Ես դժվար բաներ ինձ հետ վարկա։ Դժվար բաներ էր, բայց ես վստահ եմ, որ դուք շատ ավելի մատչելի կբացատրեք մեր հեռուստադիտողին, թե ինչով է առհասարակ զբաղվում ես կազմակերպությունը, ինչ է նշանակում առողջ սնունդ, ոնց եք հետևում այդ ամեն ինչին։ Եվ ո՞ն է ձեր առաքելությունը։ Այո։ Այո։ Եվ այսպես։ Նախ ուզում եմ բարի լույս մաղթել բոլորիս և շնորհակալ եմ մեզ հյուրընկալելու համար։ Առողջ սնունդ նշանակում է անվտանգ սնունդ։ Եվ առողջ սնունդը առողջ սնունդ։ Եվ առողջ սնունդը սկսվում է առողջ գյուղատնտեսությունից և առողջ անասնապահությունից։ Այո, դա իրականություն է։ Ձեր գործունեությունը ո՞րն է, այսինքն դուք ինչ եք անում, ինչն եք վերահսկում այսօր։ Հանրապետությունում գործառութային միջոցառումներ իրականացնելու համար մեր ՊՈԱԿ-ը իրականացնում է սննդամթերքի անվտանգության, անասնաբուժասանիտարական և բուսասանիտարական լաբորատոր փորձարկումներ, ինչպես նաև ուզում եմ տեղեկացնել, որ մեր ՊՈԱԿ-ը ընդգրկված է ՀՍՏ ISO ստանդարտով, հավատարմագրված է ՀՍՏ ISO 17025 ստանդարտի պահանջներով, և այժմ գործընթաց է իրականացվում նաև ISO 17025 ստանդարտի պահանջներով միջազգային հավատարմագրման ուղղությամբ։ Այսինքն ճիշտ եմ հասկանում, որ պետական ոչ առևտրային կազմակերպությունը այսօր ինչքան լավ հագեցած լինի, այսինքն լավ ճիշտ լաբորատոր պայմաններ ունենա, այնպես այնքան մենք կկարողանանք ունենալ մեր խանութներում կամ մեր գյուղերում, արտադրամասերում, չգիտեմ, այն տեղերում, որտեղ առնչություն կա սնունդի հետ, այդ տեղերում ավելի մաքուր եւ առողջ անվտանգ սնունդ կլինի։ Գիտեք, իրականում դա իրենց ներկայացնում է համախումբ գործողությունների ամբողջություն։ Դա սկսվում է և վերահսկողական գործառույթից, և լաբորատոր գործառույթից, ինչպես նաև բուն սննդարտադրողների կոնկրետ քայլերով է դա պայմանավորված։ Շատ լավ, վերաբերություն Սարյան, այսինքն սնունդը ներկրվում է Հայաստան և Հայաստանից դուրս է գալիս, դուք հետևում եք այդ սնունդին, հա, որպիսի լինի անվտանգ, որպիսի լինի առողջ և այսինքն հանկարծ ոչ մի թերություն չլինի, ճիշտ եմ հասկանում, չէ, հետևականությունը տարվում է ներկրվող և երկրից դուրս գնացող սնունդին։ Իհարկե ճիշտ եք, եւ ներկրվող, եւ արտահանվող, ինչպես նաեւ տեղում արտադրվող սննդին, որը վաճառվում է եւ մեր սպառողի համար, եւ արտահանման նպատակներով։ Բուն պրոցեսը ինչպես է կատարվում, կարող ենք բացատրել։ Այսինքն աշխատողները գնում են տվյալ հաստատություններ, ստուգում են, թե պահանջում են, որպեսզի ներկայացնեն իրենց, եւ այդ ամենը անցնում է լաբորատոր քննություն։ Ոնց է դա արվում։ Քանի որ մեր ՊՈԱԿ-ը գործում է սննդամթերքի անվտանգության պետական ծառայության ենթակայությամբ, ապա նմուշառման և նմուշների ներկայացման գործառույթներն իրականացվում է արդեն սննդամթերքի անվտանգության պետական ծառայության համապատասխան ստորաբաժանումների օգնությամբ, մենք իրականացնում ենք մեզ մոտ ներկայացված փորձանմուշների լաբորատոր փորձարկումները։ Այսինքն տվյալ որ կառույցի ենթակա, չէ, սննդամթերքի անվտանգության պետական ծառայությունը։ Այո, այդ պետական ծառայությունը կարողանում է, ինչպես ասացիր, լինել տարբեր վայրերում, տեսնել թե ինչ է կատարվում, կասկած առաջացնող, չգիտեմ, վայրերում, տեղերում, կազմակերպություններում վերցնում է նմուշը եւ այն ներկայացնում է ձեզ։ Իհարկե։ Որպեսզի դուք կարողանաք քննել, զննել եւ վերջում տալ ձեր փորձարկման արձանագրությունը և եզրակացություն։ Որից հետո նոր արդեն արվում են բնականաբար հետագա քայլեր։ Այդ ամենի համար ես գիտեմ, որ պիտի լաբորատորիան հագեցած լինի
ժամանակակից տեխնիկայով, հա, որպեսզի կարողանանք ավելի ճշգրիտ եւ արագ տալ այդ եզրահանգումը։ Այնց հետաքրքիր այսօր մեր այդ լաբորատորիաները հագեցած են նմանատիպ տեխնիկայով։ Մենք ունենք այդ հնարավորությունը ճշգրիտ դիագնոզ տալու, հա, ուտելիքին, սննդին։ Սուրեն, չլինելով մասնագետ, շատ ճշգրիտ եւ շատ դիպուկ հարց եք տալիս, ոչ միայն լաբորատորիան պետք է հագեցված լինի տեխնիկապես, այլեւ առանց այդ հագեցվածության գոյություն չունի լաբորատորիան։ Իսկ մենք այսօր այդ աստիճանին հասել ենք, ունենք։ Մենք այդ աստիճանին հասել ենք եւ շարունակաբար ընթանում ենք ավելի նոր եւ արդիական սարքավորումներ ունենալու ուղությամբ։ Այդ ամենը ձեռք է բերվել մի շարք միջազգային կառույցների հետ համագործակցության շրջանակներում, նույն ԵԱՏՄ եւ ԱՄՆ պաշտպանության դեպարտամենտի և ֆինանսական և մասնագիտական աջակցությամբ մենք այսօր ի պատիվ մեր կառույցի պետք է նշեմ, որ ունենք լաբորատոր հզոր կառույց, որի ենթակայությամբ գտնվում է նաև հատուկ ախտածին վնասատուների ռեֆերենս կենտրոնը, ինչպես նաև մեր լաբորատորիան համալրված է եւ շարունակաբար համալրվելու է նորագույն սարքավորումներով, որոնք մեզ հնարավորություն են տալու այնպիսի արդիական ցուցանիշներ սննդի մեջ ստուգելու, ինչպիսիք են շատ հայտնի գենետիկորեն ձևափոխված օրգանիզմների առկայությունը, կարակի նույնականացումը կամ դրա կեղծվածությունը, տարատեսակ հակաբիոտիկների, հորմոնների, այլ թունավոր նյութերի, միկրոքանակների առկայությունը սննդամթերքում։ Ես գիտեք, ինչ հիմա ինչ է շատ հետաքրքրեց։ Արդյոք յուրաքանչյուր ոք գնելիս ինչ-որ խանութից ինչ-որ մի բան, նո ասենք կարեք, հա, դուք նշեցիք, կարող է ինքը բերել, ներկայացնել նմուշը ձեր լաբորատորիա եւ պահանջել, որպեսզի այն զննվի եւ քննվի։ Հնարավոր է նման բան։ Թե դուք աշխատում եք զուտ պետական այդ կառույցի հետ։ Մենք աշխատում ենք ինչպես ընդամթերքի անվտանգության պետական ծառայության ներկայացված սննդամթերքի զննությամբ եւ քննությամբ, ինչպես նշեցիք, այնպես էլ իրավաբանական անձերի, որոնք են մեր արտադրողները, եւ ինչու՞ չէ նաեւ ֆիզիկական անձերի կողմից ներկայացված փորձանմուշների հետ, մի պայմանով միայն, եթե սննդամթերքի փաթեթավորման ամբողջականությունը չի խախտվել։ Լավ, եւ ինձ ինչն է հետաքրքիր, հա, ես լինելով այսօր ծնող, ես առաջին հերթին մտածում եմ առողջ սնունդ իմ երեխայի համար։ Եվ շատ անգամ դեռ մանկահասակ երեխաների համար տալիս են նաեւ հատուկ սնունդ, այսինքն հատուկ, չգիտեմ, այդպիսի կաշաներ կան եւ այլն, որոնք ներկրվում են Հայաստան, հա։ Ինձ հետաքրքիր է այդ ուտելիքները, այդ մթերքը ստուգվելուց հետո, երբ որ այնտեղ հայտնաբերում եք, որ կամ չգիտեմ, ժամկետն անց է կամ ինչ-որ բան այն չէ, այդ ամենը ինչ է արվում, ոչնչացվում է, թե հետ են ուղարկում, որտեղ տեղի արտադրանքը հնարավոր է, հա, այստեղ ինչ-որ բան անել, վերացնել, որտեղ ուչ թույլ չտան, որպեսզի շարունակվի արտադրանքը, իսկ նա այն ինչ-որ արդեն բերվել է Հայաստան, այսինքն ահռելի գումարներ է ծախսվել եւ մտել է Հայաստան, չի համապատասխանում անվտանգությանը, ինչ է արվում այդ ամենի հետ։ Ուրեմն նման իրավիճակներում կամ ոչնչացման է ենթարկվում, կամ արտահանվում, ոչ թե արտահանվում, կամ օգտահանվում է, այսինքն վերամշակվում է այլ որևէ միպիտանի արտադրանքի։ Դասվում է այդ process-ը, որովհետև կարող են ասել, այո, դե լավ, մենք ոչնչացնենք, շնորհակալություն, որ մեզ տվեցիք, ու գնա ու հանկարծ ընկեր հարևան տարբերակով ծրեն խանութներում։ Իհարկե անշուշտ ստուգվում է, քանի որ դա վերահսկողական ֆունկցիա է, որը արդեն իրականացնում է սննդամթերքի անվտանգության համապատասխան ստորաբաժանը։ Շատ։ Իսկ ինձ շատ հետաքրքիր է, ինչպիսի նորամուծություններ են իրականացվում, ի նպաստ այ մենք ունենք սենց մի հետաքրքիր երևույթ, խոսում ենք ներմուծված, չգիտեմ, հա, տենց տարբեր ապրանքների համար, իսկ ինչ է արվում հատուկ մեր հայ տեղացի տնտեսվարողի համար։ Սննդամթերքի անվտանգության պետական ծառայությունը եւ իր ներքո գործող մեր լաբորատոր կենտրոնը մի շարք նորամուծություններ է արել եւ շարունակում է անել։ Ես նախագծերի մասին նախապես չեմ ասի, կնշեմ ընդամենը ծառայության կողմից նոր սպասարկման կենտրոնի բացումը, որը
հնարավորինս հեշտացրել է տնտեսվարողների համար կատարվող ընթացակարգերը, ինչպես նաև լաբորատոր ծառայությունների մասով արագացված էքսպրես մանրեաբանական հետազոտությունների ներդրումը մեր լաբորատոր կենտրոնում, որը վերջին 1-2 ամիսների ընթացքում է կատարվել, որը նույնպես դյուրինացնում է տնտեսվարողի համար և արտահանման, և ներկրման պարագայում բոլոր ընթացակարգերը։ Ես հասկանում եմ, որ գիտես, այս կառույցը բացի այն, որ կարող է վերահսկել եւ ճիշտ ուղու վրա դնել, հա, մեր տնտեսվարողներին կամ մեր արտադրողներին, նաեւ օգնում է, որովհետեւ եթե դու ինչ-որ մի բան արտադրում ես եւ դու չափից ավելին ուշադիր ես քո արտադրանքին եւ ուզում ես այն իսկապես որակապես չզիջի եւ գոհացնի միշտ հաճախորդներին, ապա դու նույն ձեր պոակի շնորհիվ արտադրողը կարող է ունենալ լավ որակ։ Եթե իհարկե հետևի ձեր խորհուրդներին կամ ամեն հարկ եղած դեպքում դիմի ձեզ եւ կարողանա այդ ժամանակացույցը պահել, որովհետեւ պարբերաբար, եթե չեմ սխալվում, պիտի նմուշը, արտադրվող նմուշը բերվի եւ ենթարկվի զննությանը։ Կա նման տենց ժամանակահատված, որ յուրաքանչյուր արտադրող ժամանակ առ ժամանակ իր արտադրանքը պիտի ներկայացնի ձեզ, կա պահանջ, նմանատիպ պահանջ։ Նման պահանջ գոյություն ունի տեսչական գործառույթի շրջանակներում եւ տեսչական այցերի, շրջայցերի, ստուգումների ժամանակ, այո, իրականացվում են նման ստուգումներ եւ համապատասխանաբար այդ ստուգման պարագայում նմուշներն արդեն ներկայացվում են լաբորատորիա հետազոտությունների համար։ Շատ լավ, եւ նաեւ շատ կարեւոր է, որպեսզի նման հաստատություններում, հա, պետական կառույցներում աշխատեն նաեւ պրոֆեսիոնալ մարդիկ։ Այ ինչպես է կատարում ձեզ մոտ կադրերի ընդունումը, հա, այսինքն համապատասխանում են այդ բոլոր ստանդարտներին, որպեսզի կարողանան ճիշտ եզրանկում տան եւ կարողանան նաեւ որպես մասնագետ գերազանցել իրենց։ Շատ ճիշտ եք, եւ տեխնիկական հագեցվածությունն է շատ կարեւոր լաբորատորիաների համար եւ անշուշտ էական դեր ունի գիտակ եւ բանիմաց մասնագետներով համալրված լինելը։ Ես դա նույնիսկ անվանում եմ թիմ։ Ոչ թե անձնակազմ, այլ թիմ, որովհետև միայն այդ թիմի պարագայում է, որ լաբորատոր գործունեությունը եւ ինչու՞ չէ ցանկացած այլ գործունեություն կարող է հաջողված լինել։ Այսինքն մենք այսօր հանգիստ լինենք, որ բացի այն, որ գեղեցկուհիներ են աշխատում, նաեւ իրենց գործի լավ վարպետներ են։ Այո, եւ միայն ներկայացուցիչներն են այստեղ, դեռ թիմը ամբողջական չեք տեսել։ Մենք ներկայացուցիչներ ենք, բայց թիմը չենք կարող ամբողջ թիմը այստեղ հյուրընկալել։ Եւ ինձ եւս մեկ հարց է հետաքրքիր, այլ դուք նազելի նշեցիք, որ միջազգային ստանդարտների ISO 17025 ստանդարտը։ Հա, ես հիմա կդժվարանամ այդ պահանջները համալրել։ Նշել։ Ցանկացած 17025։ Այսինքն ինչպես են ստաց, այսինքն ինչպես է կազմակերպությունը ստացել այդ միջազգային լիցենզիաները, հա, երևի թե այսպես լիցենզիա, կարելի ասել դա լիցենզիա կամ ինչպես է դա կոչվում, երևի թե որպես որակի մենեջեր ես պատասխանեմ այդ հարցին, որովհետև իմ բուն գործառույթին առնչվող հարց է։ Դեռ չենք ստացել միջազգային հավատարմագրումը, բայց հավատարմագրումը ընթացքի մեջ է։ Ինչ է դա իրենից ներկայացնում։ Դա որակի համակարգի ներդրվածությունն է տվյալ փորձարկման լաբորատորիայում։ Եվ ինչքանով է այն համապատասխանում միջազգային ստանդարտներին։ Այո, այսօր ունենք ներդրված որակի համակարգ եւ հաշված ամիսների հարցը միջազգային հավատարմագրումը համաձայն 17025 ստանդարտի պահանջներին։ Իսկ դա արդյոք նշանակում է, որ երբ դուք ունենաք այդ միջազգային ստանդարտներին համապատասխանող հավատարմագիրը, ձեր դրանից հետո ձեր տրված քննության եւ զննության փաստաթղթերի հիման վրա հայկական արտադրանքը կարող է օրինակ ներկայացվել հանգիստ սահմաններից դուրս։ Զարուհի, դուք գրեթե մասնագետ եք։ Այո, այո։ Ինչ հաճելի։ Փոշակյուրաստաս գնաս կաշխատես։ Լրիվ իրավացի եք։ Լրիվ իրավացի եք դատողությունների մեջ, այո։ Փաստորեն մեր արտադրողները նաև հանգիստ լինել։ Բան չի մնացել, մի քիչ են սպասում եւ ճիշտ է, եթե ստանաք դուք այդ որակավորման փաստաթուղթը, ապա իսկապես հայ արտադրանքը, հայկական արտադրանքը կկարողանա ներկայացվել Հայաստանից դուրս, որովհետեւ ես ոնց պտտվում եմ, որտեղ լինում եմ, ինչ ուտում եմ, մեկ ամեր հայկականը
Ամենա լորու բանը ոչ մեկ չի ասում։ Դա այդպես է, գիտեք, դա փաստում է նաև այն երևույթը, որ ուր գնում ես հայկական խանութ կա, մարդիկ ուզում են անպայման այդ խանութում տեսնել, չգիտեմ, հայկական պանիր, լավաշ, չգիտեմ, որ մեկն ասեմ ախր։ Շատ լավ, ինձ այսօր գիտեք նաև ինչն է հետաքրքիր։ Լավ, մենք կարողացանք հետևողական լինել արդեն սննդին, հա, այն ինչ որ արտադրվում է այստեղ եւ հանձնում է խանութներին, որպեսզի սպառողը օգտագործի։ Իսկ սանիտարական պայմանները, արդյոք դուք հետևողական եք նաև այդ հարցում, որտեղ շատ արտադրամասեր կան, որ արտաքինից նաև շատ գեղեցիկ կառուցված շենքեր են, հա, բայց երբ մտնում ես ներս, զգում ես, որ այնտեղ խավարասերներ կան կամ չգիտեմ ինչեր կան, որոնք պիտի չլինեն։ Ինչպես եք այդ հարցին վերաբերվում։ Սանիտարահիգիենիկ պայմանների ապահովումը կոնկրետ արտադրամասերում, դա արտադրամասերի պատասխանատվությամբ է տեղի ունենում, անշուշտ նույնպես տեսչական վերահսկողության ներքո։ Դա իրենց ներկայացնում է ՀՍՓ համակարգի ներդրումը, այլ որակի ապահովման համակարգերի ներդրումը, որը արդեն վերաբերում է բուն արտադրանքին։ Իսկ պիտի նաև արտադրողը բարեխիղճ լինի ու ցույց տա, որպեսզի նման բաներ։ Գիտես, այո, շատ անգամ օրենքը օրենք, ձևը ձև, կարգը կարգ, բայց միևնույն է այդ մոտեցումը, բարեխիղճ եւ բարոյական մոտեցումը շատ մեծ նշանակություն է ունենում, չնայած ինչպես ասում են, եթե կապատիժը, ապա մարդիկ շատ ավելի հեշտ են կարողանում կարծես թե այդ օրենքներին ենթարկվել, այնպես որ եթե ամեն ոք այն, ով զբաղվում է արտադրությամբ, իմանա, որ վաղը եւ այդ կարող են գալ եւ տեսնել գեղեցկուններ դուրս ցցել ու ասել վաղնա ձեր արտադրանքը։ Իդեպ գեղեցկուին բարի ժպիտով։ Գեղեցկուին բարի ժպիտով։ Վատնա ձեր արտադրանքը։ Բայց միևնույն է դու դուգանվեք։ Պետական աջակցությունը ինչքանով է այսօր կազմակերպությանը, հա։ Ինչքանով է պետությունը հետևողական ձեր աշխատանքի։ Հետևողական թե աջակից։ Աջակից եւ հետևողական։ Ստացել եք ՊՕԱԿ-ը, չգիտեմ, ինչպես է դա կոչվում, պետական կառույց, բնականաբար պիտի նաեւ հետևողական լինի, որ այնտեղ պրոֆեսիոնալ մարդիկ են աշխատում, լավ տեխնիկապես զարգացած է ամեն ինչ, բայց հետևենք, տեսնենք ինչ է արվում այնտեղ, ինչ արդյունք է գրանցում։ Կա այսօր այդ ամենը։ Հետևում են։ Եվ օգնում, աջակցում են ձեզ։ Այո, իհարկե, ունենք ֆինանսական աջակցություն նաև պետության կողմից, բնականաբար, քանի որ պետական ոչ առևտրային կազմակերպություն ենք մեր իրավական ձևով հանդիսանում, եւ իհարկե նաև վերահսկողության ենք ենթարկում եւ շատ ավելի խիստ վերահսկողության, քան մասնավոր սեկտորը։ Տեսեք, մենք վերահսկողության, տեսնենք գեղեցկուները ժպտում են, էլի վերահսկողություն։ Նայեք, տեսեք, մենք խոսեցինք այսօր ՊՕԱԿ-ի մասին, կա հնարավորություն արդեն սիրելիներս դիմելու եւ ոչ միայն արտադրողներին, այլ նաեւ պարզապես ուղակի ֆիզիկական անձերին, եթե ունեն սպառողի նաեւ, եթե ունի ինչ-որ խնդիր կամ բողոք եւ այլն եւ այլն։ Բայց մի հարց է ցակում, ինչպես կարող են մարդիկ կապվել ձեզ հետ, ինչպես կարող են բերել նմուշները ձեզ, կամ չգիտեմ, ոնց է այդ կապը ձեզ հետ ուղակի սպառողի հետ։ Մեզ հետ կապ հաստատելու համար կարող են մոտենալ մեր գլխամասային կառույց, որը գտնվում է Երևանի 12 հասցեում, կամ զանգահարել 45 40 31 հեռախոսահամարով։ Դիշեք, ամենակարևորը հեռախոսը։ Իսկ նաև կարող են հետևել մեր Facebook-յան էջին, որը կոչվում է HBLCK, ինչպես նաև մեր հետևել մեր ինտերնետային կայք էջին armlab.am։ Շատ է։ Հոյակապը, այսօր փաստորեն պետք է ուղղակի ցանկություն, որպեսզի տանդ լինի առողջ սնունդ, երեխան ուտի այդ առողջ սնունդը, եւ դրա համար կան մարդիկ, ովքեր որ զբաղվում են այդ ամենով եւ վերահսկում են։ Շատ լավ է։ Եվ շատ լավ է, որ այսօր մենք սպառողներս կարող ենք նաև իմանալ, որ մեր մեջքի հետևում, այնպես ասում են, մեր մեջքին կանգնած է մի ամբողջ կազմակերպություն, ով պաշտպանում է մեր շահերը եւ ստիպում, որպեսզի ավելի բարեխիղճ գտնվեն արտադրողները։ Շնորհակալություն ենք հայտնում ձեզ եւ մաղթում, որպեսզի ձեր աշխատանքը լինի արդյունավետ եւ այն լիցենզիան, որը միջազգային է, ստանաք, որպեսզի մեր արտադրողները էլ ավելի զգաստ լինեն։ Տես, մենք ունենք նույնիսկ նվերներ Սուրեն։ Այո։ Այնպես որ մենք սիրելի հերոստատիտող հիմա այս նվերները Ընդունում ենք, իսկ դուք այդ ընթացքում ուշադիր հետևեք, որտեղ մեր եթերում գովազդ է։